Կենթանաբանական այգու նախկին աշխատակիցները վստահ են, տնօրենը կենթանատյաց է, պահանջում են հրաժարականը։ Այս անգամ էլ խնդրող առարկան սպիտակ վագրն էր, ավելի կոնկրետ նրա ախտորոշումը։ Ըստ նախկին աշխատակիցների վերջերս Եվրոպայի ժամանած անաստաբույժները վագրի մոտ ախտորոշել էին լեյկոզ, այնուհետև Մոսկվայից ժամանած անաստաբույժը հերքել էր այդ ախտորոշումը, պնդելով, վագրը բերանի խոռոչի ուռուցք ունի։ Ես պատկերացնում եմ, ինչ տպավորություններով է հեռացել տեղից, որ ոչ մեկի մտքով չի անցել, նույնիսկ նայեն կենթանու բերանի մեջ։ Բոլորը միաբերան մեկ բան են ասում, Ռուբեն Խաչատրյանն այգին կործանում է, որի համար ունի իր անձնական պատճառներն ու շահերը։ Իր պաշտոնավարման ընթացքում բազմաթիվ կենդանիներ անուշադրության կամ սխալի հետևանքով սատկել են։ Այգին դիտավորյալ կործանման տանելու նպատակը նրան ունն է, որ իրենք ունեն սեփական հիմնադրամ, որը շատ շահավետ է, որ այգում կենդանիներ չլինի, վաղը Ռուբեն Խաչատրյանը հիմնադրանով ձեռք կբերի կենդանիներ և կտա վարձով։ Խաչատրյանը լուրջ խնդիրներ ունի նաև մենեջմենտի հետ կապված։ Աշխատակիցները պատմում են, որ ժամանակին մեկ մորուքավոր անգը փոխանակել են բազմաթիվ կենդանիների հետ։ Նման փոխանակում եղել է նաև վերջերս, սակայն մորուքավոր անգին փոխել են երկու կրյայի հետ։ Ուշադիր լսեք, մի անգղով ինչ կենդանիներ ենք բերել, թղթով, օրինական, երկու հատ գետաձի, բիգիմոտ, մեկ բիզոն, հսկա, ազնվացեղ եղջերու, եվրոպական եղնիկ, հիմա կարող է, ուրեմն, մանդարինկաներ, կապիկներ, երկու հատ ջայլամ, երկու հատ կենգուրու։ Կենթանաբանական այգու նախկին աշխատակիցները տնօրենի սեփական թեկնածուն չունեն։ Կարևորը Ռուբեն Խաչատրյանը հեռանա, իրենց հետո եկողն էլ կենթանասեր լինի։ Կենթանաբանական այգուց, սակայն, այլ պարզաբանում տվեցին։ Վագրի ախտորոշումը եղել է նախնական, հետո հրավիրել են այլ մասնագետի, որը մասնագիտացված է հենց վագրերի գծով։ Եթե մենք ունենայինք ստույգ ախորոշում, մենք էլ կարիք չենք ունենա հրավիրել այլ մասնագետների, որոնք ևս մի անգամ կհետազոտեին նրան։ Սակայն մինչև օրս էլ, նույնիսկ այդ հետազոտությունից հետո, մենք դեռ վերջնական դիագնոզ չունենք, հա՞, վերջնական ախորոշում մենք դեռ չունենք, դրան պահանջում է ևս մի քանի լրացուցիչ հետազոտություններ, լաբորատոր փորձակերպություններ։ Կենթանաբանական այգու գլխավոր կենթանաբույժի խոսքով Ռուսաստանի ժամանած մասնագետն էլ շատ հույսեր չտվեց, այնուամենայնիվ կանեն ամեն ինչ, որպեսզի կենթանու կյանքը երկարաձգեն։ Հավանասյան Արման Թովմասյան, Հայլուր,